Սիրելիները ողջույն։ Եթե հիմա դուք ինձ YouTube-ում չեք տեսնում, ապա իմացեք, որ YouTube-յան իմ բոլոր տեսանյութերն ու իմ ալիքն առհասարակ կարող եք գտնել ուղղակի այնտեղ փնտրելով YouTube-ում փնտրելով Արուսիա Քոխիկյան։ Այսօր միասին սպասենք եփելու հայկական ավանդական ճաշատեսակներից թերևս ամենասիրելիներից ու ամենապարզերից մեկը։ Մի փոքր դժվարություն կա երկար կանգնել ու խառնել է պետք, փայտե գտալ դնել եւ այլն, ասեմ որ ձեզ այդ մի փոքր դժվարությունից ազատելու են։ Ոչ մի նման բան։ Ուղղակի պատրաստելու ենք, սպասը դնելու ենք կրակին ու հեռանալու ենք, վերջում պատրաստի արդեն վայելելու ենք։ Ինչպես ենք դա անում, ինչպես ազատել մեզ համար այդ թանկագին ժամանակը, ես կսովորեցնեմ, գնացինք։ Նախ եւ առաջ, ինչպես գիտենք, ձավարը թրջում ենք սովորաբար սառաջերով եւ թողնում ենք ողջ գիշեր։ Կարելի է ընդամենը մի քանի ժամ, դա անում ենք, որպեսզի այն հեշտ եփվի։ Ձավարը եփելու ենք սառը ջրով եւ ընթացքում կարելի է իհարկե եփելու ընթացքում սառը ջուր ավելացնել, որպեսզի եփման ժամանակը կրճատվի։ Ձավարն արդեն պատրաստ է, քամում ենք ու շարունակում։ 1 կիլոգրամ մածունը հիմա բացելու ենք եղման ջրով։ Լավ հարում ենք մածունը, որպեսզի գնդիկներ չմնան, համարսեր դառնա։ Մածունից թան ստանալու ենք եղման ջրով, ահա թե որտեղ է գլխավոր գաղտնիքը։ Իդեպ, ջրի քանակը կախված է մածունի խտությունից եւ յուղայնությունից։ Կախված դրանից ավելացնում ենք 1.5-ից 2 լիտր ջուր։ Երման ջրով մենք կարծես վախեցնում ենք, նախապես մշակում ենք մածունը, որից հետո արդեն կրակի վրա նա ոչինչից չի վախենում ու չի կտրվում։ Իդեպ փորձելու է նաև ինքն էլ մեզ վախեցնել, թվալու է թե կտրվում է, արդեն կտրվել է եւ այլն, հենց նկատեցի մի քանի վայրկյան։ Սովորական խառնեք ու թողեք վերականգնվի մեկ ընդմիշտ, ու երբևէ չի կտրվի։ Սա պատրաստման այս տեխնիկայի առանձնահատկություններից է, մեկ անգամ այդպես փորձում եմ վախեցնել։ Ես այստեղ մոտավորապես լիտր 750 գրամ ջուր ավելացրեցի։ Պատրաստենք խառնուրդը, որը պետք է ավելացնենք մածունին։ Վերցնում ենք 1 ճաշի գտալ ալյուր, 1 ձու և մի քիչ մածունից կամ սովորական ջուր։ Այս ամենը պետք է խառնել համասեր դառնալու համար։ Ահա թե ինչի մասին էի զգուշացնում։ Տեսեք, կարծես շերտավորվել է, կարծես արդեն կտրվում է, որ պահին կհանդիպեք, կտեսնեք այս ընթացքը, խնդիր չէ, ուղղակի խառնում եք եւ թողնում եք շարունակի ինքն իրեն եփվել։ Խառնելուց հետո այլ նման բան չի կրկնվելու։ Սա, ինչպես արդեն զգուշացրեցի, մեկ անգամ պարտադիր գործընթաց է, որ տեղի է ունենում այս տեխնիկայով պատրաստելու ընթացքում։ Իդեպ, եթե մածունը շատ թթվաշ է եղել եւ ցանկանում եք կոտրել դա, ավելացնել մի փոքր քաղցրություն, ուղղակի նախնական շրջանում մածունի հետ խառնեք թթվասեր։ Այդ դեպքում արդեն վերջում կարակը կարելի ավելի քիչ ավելացնել։ Ինչպես արդեն ասացի, կարելի է նաեւ առանց կարակի, ուղղակի կարակով ու կարծիքով ավելի համեղ է ստացվում։ Ավելացրեցի 1 ճաշի գտալ աղ, ինչպես գիտենք, սպասի մեջ աղն ավելացնում ենք միայն ամենավերջում։ Ավելացնում ու անջատում ենք։ Արդեն կարող ենք համեմն ավելացնել, իդեպ ասեմ, որ մատուցելիս եղած թարմ համեմ եմ ավելացնում։ Պատրաստում են նաև նանայով, մի փոքր կարակով դաղում են նանան եւ ամենավերջում ավելացնում են, վստահեցնում եմ ձեզ, յուրահատուկ համ ու բույր է տալիս։ Սպասն արդեն կարելի է մատուցել, իդեպ այս գեղեցիկ անձեռոցիկի ու սփռոցների համար շնորհակալ եմ Դիանայից, Handmade Aidina Age-ից, Facebook-ում կարող եք գտնել, իհարկե հղումը ես անպայման կթողնեմ։ Իդեպ ասեմ, որ ամուսինս շատ սիրում է վայելել բաժակներով։ Նշեմ նաև, որ եթե ցանկանում եք յուղի կաթիլները այսպես մակերեսին մնան, նախապես դաղեք յուղը եւ վերջում արդեն մատուցելիս ավելացրեք, որպեսզի գունային այդպեսի գեղեցիկ խաղ ավելանա։ Սա իհարկե ըստ ցանկության։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս նոր հանդիպման սպասումով։ Մինչ նոր հանդիպումներ։